Բարգավաճ Հայաստան կուսակցության քվոտայով մարզպետ դարձած ապա ճամբարափող եղած Կարեն Համբարձումյանը իրեն բավական ակտիվ դրսևորեց ազգային ժողովում տեղի ունեցած ծեծկրտուքի ժամանակ։ Տեսանյութերի ձև հատուկ քնչական ծառայություն ուղարկված հաղորդումից պարզ է դառնում, որ Կարեն Համբարձումյանը մեկ անգամ ձեռքով եւ առնվազն երկու անգամ ոտքով հարվածում է Հայաստան խմբակցության պատգամավոր Վահե Հակոբյանին։ Իսկ ով է Կարեն Համբարձումյանը, ինչպես արդեն նշեցինք, վերջինս հեղափոխությունից հետո մի քանի ամիս զբաղեցրել է Սյունիքի մարզպետի պաշտոնը։ Նրա անունը Սիսիանի նախկին քաղաքապետ Աղասի Հակոբյանյանն է։ Համբարձումյանը 2006-ից 18 թվականներին ԲՀԿ անդամ է եղել, իսկ 2011 թվականից Բարգավաճ Հայաստան կուսակցության քաղաքական խորհրդի անդամ, սակայն մարզպետի պաշտոնից ազատվելուց հետո հեռացավ այդ կուսակցությունից եւ արդեն իմ քայլի կազմում դարձավ պատգամավոր։ Այժմ էլ 8-րդ գումարման խորհրդարանի պատգամավոր է քաղաքացիական պայմանագիր խմբակցությունից։ Սակայն հետաքրքիր է, որ Բարգավաճ Հայաստան կուսակցությունից լինելու եւ հենց այդ քվոտայով մարզպետ նշանակվելու փաստը ազգային ժողովի պաշտոնական կայքում արկա նրա կենսագրությունից խնամքով թաքցված է։ Այս ամենից զատ նա փաստորեն վեճերի մեծ սիրահար է։